Հարաբերեն հարցը կարող է եւ արտգործնախարարությունում, ասենք Ռուսաստանի արտգործնախարարությունը կարևորում է որպես խնդիր, բայց որպես դիպլոմատական խնդիր, ոչ թե որպես առաջնային։ Առաջնային Մարիա Զախարովի, ասենք, հայտարարությունները ես ոչ եմ անում, մի քիչ ասենք իրականությունից ելնելով դիտարկել, ոչ թե միայն ասենք բառացի հասկանալ, թե նա ինչ ասում, առաջարկումը չի առաջարկում։ Նախ եւ առաջ մենք տեսնում ենք, որ օգոստոս ամիսը ավարտվում, ճիշտ։ Նախ եւ առաջ մենք տեսնում ենք, որ այդ ավարտվող օգոստոսում այդպես էլ չի կայացել հերթական Ալիև Սարգսյան հանդիպումը, որը մեկի հովանում է Կապչուն օգոստոսի կազմակերպիչ, չի կայացել, մնացել է 2-3 օր։ Հնարավոր է, որ 2 ժամով կկանչեն։ Բայց մենք հասկանում ենք նաև, որ դա նշանակում է, թե Արցախի հարցը ևս մղված է հետին պլան։ Սա կարևոր չի։ Կարևոր են եղել այն դեպքերը, որոնք տեղի են ունեցել օգոստոսի սկզբին, ինչից հետո Պարսկաստան ու Ռուսաստանը ենթադրենք ստացել են երաշխիքներ, ինչ որ կարգի երաշխիքներ, թե պատերազմի վերսկսման փորձերը էլ չեն տեղի ունենում։ Ու երեքչի առաջորը, հա, ոնց որ, երեքչի առաջորը ստացել են ապացույց, հենց հանգիստացել են երկուսն էլ, այդպես ասենք, իրեքն էլ, Դամասկոսի արվարձանները ազատագրված են, բոլոր իսլամականները շպրտված են Դամասկոսի, ասենք, մոտակայքից։ Սա եղել էր առաջի, այդպես ասած, զինվորականների, ասենք, լեզվով ասած, առաջի կատուլը եղել, որտեղ որ ասենք շրջապատված են իսլամականները, ոնտեղ մնում էին միայն, ասենք, քիչ թե շատ ոչնչացնել կամ ասենք միջանց բացել, որպեսզի նրանք նահանջեն այդ քաղաքից ու գնան։ Երկրորդը հերթին, էդի Ալեպոյի կողմի շրջապատված իսլամականները, սրա հետ խնդիր կա, որտեղ պարզվել է, որ այնտեղ դիրքերում Ամերիկայի սպեսնազի, ասենք, զորքերի ներկայացուցիչներ են նույն իսլամականների հետ նույնտեղ։ Ահա ինչու ես կարծում եմ, որ Արցախի հարցը չնայած և քննարկման երկարական է, բայց ոչ թե առաջնային, ոչ էլ Ամերիկայի համար, ոչ էլ Ռուսաստանի համար, ոչ էլ ուրիշների համար։ Սակայն ես ձեզ հիշեցնեմ հետաքրքիր նոր դետալ։ Օգոստոսի 11-ին, երբ արդեն մենք գիտենք, որ Սարգսյանը Պուտինի հետ հանդիպել է, խոսացել են երկար ու բարակ, Լավրովը զանգում է Ֆրանսիայի արտգործնախարարին։ Լավրովը չի զանգում Ամերիկայի պետքարտուղարին։ Լավրովը զանգել է Ֆրանսիայի արտգործնախարարին։ Դուք պետք է հասկանաք, որ դիվանագիտության դաշտում ոչ մի բան պատահաբար չի իրականանում, այլ չի իրականանում։ Եթե ես զանգում եմ Ժան-Մարի Էյրոին, ոչ թե ջանքերին, ես արդեն ես նշում եմ ամբողջ աշխարհին, որ ես նախ եւ առաջ հակված եմ ուցել Ղարաբաղի հարցը, ինչ-որ նրբանկատ, ասենք, ինչ-որ հարցեր, հակված եմ ուցել Ֆրանսիայի հետ, ոչ թե Ամերիկայի հետ։ Ու եթե մենք հիշենք նույն Պուտինի հայտարարությունը, որ եթե, ապա Մինսկի խմբի որոշակի պետություններ Բալկան հանդիսանը որոշվելով, ընդհանուր միջև մարքի որոշումները, մենք տեսնում ենք, որ Լավրովի զանգը Ֆրանսիա բացահայտ նշում է, ում հետ մտադիր է Ռուսաստանի արտգործնախարարությունը շարունակել Արցախի հարցի տարբեր քննարկումներ, այդպես ձևակերպել, կամ նույնիսկ ինչու ոչ առաջարկություններ։ Ինչի հետ է դա կապված, դա ինչի հետ կարելի, ինչի հետ կուզեք կարող կապել, բայց դա կապված է բնականաբար դրա հետ, որ ապրիլյան, այսպես ասած, 4-րդ պատերազմի գործողությունները բնականաբար եղել է շղթա Ամերիկա, Թուրքիա, Ադրբեջան։
Ու միակ մարդը, որ ոնց որ ասես, թե ուրախացել է, որ կա այդ պատերազմական գործողությունը, եղել է Ջեյմս Ուորդը։ Անմիջապես սկսել է ակնարկել, դե եկեք, եկեք, շուշուկ, շուշուկ, ավարտենք այդ հարցը։ Բնականաբար, որ որոշակի պետություններին դա ձեռնտու չէ, որպես նախևառաջ դանշմանքում, որ այնտեղ Կովկասում կսահմանվի ամերիկա-թուրքական ինչ-որ գերիշխանություն։ Ինչքան որ չձևանան, որ ինչ-որ ֆեթխուլլահ Գյուլենի պատճառով հողի վրա մենք տենց շատ խոշոր ինչ-որ տարաձայնություններ ունենք, դա սուտ է։ Ինչպես ես միշտ սուտ ա եղել, որ իբրև Թուրքիայի ու Իսրայելը խզում են հարաբերությունները, նեղացած իրարից։ Նեղացած իրարից մարդը չի շարունակի ենթադրենք Թուրքիայի գործարաններում կատարել է գործել թուրքական զինտեխնիկա։ Իսկ այս տարիներ ինչ-որ նրանքի պրտեն իրարից վիրավորված են Իսրայելը Թուրքիա, շարունակում է իսրայելական մասնագետների աշխատանքը թուրքական ռազմական գործողությունների, ասենք որ գործարաններով, վերտերաշինության ոլորտում, ավիաշինության ոլորտում, այնպես որ եկեք չխապվենք ու նորմալ հայ աչքով, կպիտ ասած հայ խելքով դիտարկենք ինչ է կատարվում։